Դժվար է պատկերացնել որևէ ոլորտի համակարգում կամ կառավարում, եթե չկան ստույգ վիճակագրական տվյալներ և ռեսուրսների վերահսկում։ Խնդրին առավել բարդանում է, երբ խոսք է գնում արվեստի ամենաբարձ ուղերից մեկի՝ կինո արտադրության մասին։ Խորհրդային կինոյի պատկերն այսօր ավաղ փոխվել է։ Քանի ֆիլմ արտադրող ընկերություն կա այսօր Հայաստանում, տարեկան որքան ներդրումներ են կատարվում հայ կինոյի զարգացման ու տարածման համար։ Այս և այլ հարցերն այսօր մեր դիտակետում։ Տարբեր երկրներում գործող կինոյի զարգացման մոդելները տարբեր են, բայց ինչպես քիչ թե շատ զարգացած երկրներում, այնպես էլ Հայաստանում, կինոարտադրությունը պետք է ունենա հետևյալ պատկերը. արտադրական պրոցես, դիստրիբյուցիա, ասել է թե ֆիլմերի ներկրմամբ ու արտահանմամբ զբաղվող ընկերություններ, ցուցադրությունների տարեկան կտրվածքով քանակ և դրամարկղային տվյալներ. Սրանց մասին մեզ մոտ վիճակագրական տվյալներ գտնել դժվար է. Այնինչ անգամ հարևան երկրների ֆիլմ արտադրությանը վերաբերող պաշտոնական տվյալները կարելի է գտնել նույնիսկ համացանցում։ Ֆիլմերի ֆինանսավորման մեխանիզմը բավական բարդ է և փակ է և ոչ բաց է։ Օրինակ ես ավելի հեշտ իմանում եմ, թե վրացական կինոյի կենտրոնը ինչ ֆիլմեր է ֆինանսավորել, լատվիական, լիտվական, մոլդովական, բոլոր կինոկենտրոնների ֆինանսավորած ֆիլմերը և ֆինանսավորման կրիտերիաները, չափորոշիչները շատ պարզ իմանում եմ, որովհետև դա բաց է, դրված է համացանցում։ Պրակատ չկա, այն ժամանակ կար 24 կինոթատրոն, նյութենական էկրան, մտահորիզոնը մի ամբողջ երկրի մասշտաբի մտահորիզոններ, որը կոչվում էր Սովետական Միություն, սիրեք թե չսիրեք, ընդհանրապես էական չի դա, այսօր մտահորիզոն եկավ, դարավ, այսքան։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ստեղծված Հայաստանի ազգային կինոկենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը հանդիսանում է Հայֆիլմ կինոստուդիայի իրավահաջորդ։ Այսինքն, կինոարվեստի բնագավառում պետական մշակութային քաղաքականություն իրականացնող կառույցը ստանձնում է հայկական կինոն խթանելու ու զարգացնելու պատասխանատվությունը։ Հետևաբար նոր ստեղծվող ֆիլմերն ունեն պետական կառույցի կողմից ֆինանսական աջակցության կարիք։ Ես ուզում եմ ենթադրենք իմ բարեկամը ռեժիսորը եւ պիտի ֆիլմ նկարի, մի հատ էլ վատ սցենար ունի, ուզում եմ ես դրան օգնեմ։ Ուզենամ չեմ կարող, որովհետեւ այդ ռեժիսորը պիտի գտնի պրոդյուսեր, պիտի գտնի ֆինանսավորման աղբյուր, եթե իր ֆինանսավորում օրինակի համար 200 000 դոլարի բյուջե ունի, եւ պիտի ինքը 100-150-ը գտնի, հլա որ նոր հետո գա, հետո ես դնեմ գեղարվեստական խորհրդի նիստի, այդտեղ էլ անցնեն, նոր ինքը նկարահանի։ Այնպես որ առաջ շատ էին, այդ շատ եմ լսել, միշտ այդպես ասել են, որ միշտ նկարահանում են, ասենք, այն իրենց ծանոթները կամ հին ռեժիսորները, հիմա ես ասում եմ, վերցրեք ծրագիրը, նայեք, Ալբերտ Մկրտչյանը 8 տարի ֆիլմ չեն նկարել, Սուրեն Բաբայանը քանի տարի չի, Վիգեն Չաջյանը 5-6 տարին մի անգամ ֆիլմ, բայց իրենք էլ արդեն գիտեն, իրենք արդեն գտնում են պրոդյուսերներ, գտնում են ֆինանսեր, այսինքն հարմարվել են այս պայմաններին, բայց ով ասաց, որ Ալբերտ Մկրտչյանը չպետք է ընդհանրապես նկարահանի, կամ Վիգեն Չաջյանը չպետք է նկարահանի։ Կինոյի համար հատկացվող ֆինանսների սղությունն է։ Հայաստանում չկա բարձր կինոն ֆինանսավորելու մշակույթ, միակ աղբյուրը, որով ֆինանսավորվում է բարձր կինոն, նորմալ կինոն, դա ազգային կինոկենտրոնն է և պետական միջոցներն են, բացի պետությունից ուրիշ ֆինանսավորող մենք չունենք, պետության կողմից կինոին տրվող միջոցները շատ սուղ են և դրանք բաշխվում են այնպիսի մեխանիզմով, որը չի նպաստում զարգացմանը։ Ազգային կինոկենտրոնի պաշտոնական կայքեջում ամեն տարի նշվում է պետբյուջեից կինոարտադրության համար տրամադրվող գումարի չափը։ 2006-ից մինչև 2015 թվականներին խաղարկային և մուլտիպլիկացիոն կինոնկարների արտադրության համար տարեկան նախատեսվում է գումարի նույն չափը, սակայն ինչպես է կարգավորվում գումարների բաշխման համակարգը։ Սա քաղաքականություն է, օտարերկրյա կինոգործիչների միջոցով ռոպագանդել ինչը, հայկական կինոն ոչ, որովհետև օրինակ նույն Ֆաթի Աքինի ֆիլմի մեջ հայկական որևէ տարր չկար, հայկական Հայաստանը ներկայացնող համարտադրող էլ չկար, և այնպիսի ֆիլմեր չէր, որ Հայաստան դրանից բարոյական դիվիդենդներ ստանար, այսինքն ներդրում էր կատարվեր հայկական միջոցներից ֆիլմի մեջ, հլը Ֆաթի գոնե համաշխարհային կարգի ռեժիսորը և դալավա, բայց գոնե պետք է լիներ կամ ֆինանսական հետաքրքրություն կամ բարոյական, չկար այդ բանը։ Ֆինանսավորվել է Դովլատովի մասին ֆիլմը ռուսական քաղաքացիության ռեժիսորի, որտեղ ոչ հայկական համարտադրող կա, ոչ Հայաստանում նկարահանումներ են իրականացվել, այստեղ հստակ կանոններ կան, եթե դուք միջազգային պրոյեկտ եք ֆինանսավորում, շատ լավ եք անում, շատ ճիշտ եք անում, բայց պետք է ֆինանսավորեք տեղի արտադրողի միջոցով։
Երբ ազգային կինոկենտրոնը նոր էր սկսել իր գործունեությունը, բյուջեի սղության պատճառով դեբյուտային աշխատանքների ֆինանսական աջակցությունը համարվում էր ճոխություն։ Նախապատվությունը տրվում էր ավելի փորձառու ռեժիսորներին, ովքեր ունեին որակյալ ֆիլմ ստեղծելու նախադրյալները։ Տարիներ անց պատկերը փոխվեց, ավելացավ երիտասարդ ու անփորձ տեսախցիկների քանակությունը, զիջելով որակին։ Խորթային միության ժամանակ մեկ դեբյուտի հնարավորություն էր տրվում, եւ գիկավարտը հասնում էր մինչեւ 30-40 տարեկան նոր հնարավորություն ունենում մի հատ դեբյուտ անել, որ հետո ինքը ֆիլմի հնարավորություն ունենա, մեկ ֆիլմի հնարավորություն էր տարեկան տրվում։ Ես այդ ժամանակ եղել եմ եւ շատ տխուր փաստ էր դա։ Դրա համար երբ որ ես հնարավորություն ունեցա, ոնց որ իմ ձեռքում էր արդեն ինչպես կազմակերպեմ եւ ինչ հնարավորություն տամ, ես միանգամից ստեղծեցի 4 դեբյուտի հնարավորություն։ Ազգային կինոկենտրոնը իմջելս բան չի, գարանտիա չի, որ դիշեդևրներ դուրս գան։ Ոչ, Ռոման Բալյանը վերջին ինտերվյուն տվեց, վերջին ինտերվյուն շատ շեշմելու բան ասաց, որ դուրս եկավ, ասաց յուրաքանչյուր երիտասարդ իրավունք ունենա սխալվել պետության հաշվին, երիտասարդ կինեմատոգրաֆիստ։ Այդ իրավունքը պետք է ունենա։ Դրա համար է մեղադրել, որ ինչ-որ կինոկենտրոնը վատ դեբյուտներ է, ինչ-որ կան, բան, դա ծիծաղելի է։ Դեբյուտը հենց դրա համար է, որ պիտի մի 10-20 հատ նկարես, տեսնես ինչ բրիլյանտ մեջից կդուրս գա։ A lonely immigrant boy. One lonely immigrant boy. On his way home from. Այսօր կինոյում շատ բան է փոխվել։ Հովհանես Գալստյանը հայարդի կինոյային ռեժիսորներից է, ով ստեղծագործական ճանապարհը հարթում է տեղական կինոշուկայի անարդարությունների դեմ նեղ սրտելով։ Մասնավորապես համացանցում վերջերս ուշադրություն գրավեց ռեժիսորի Facebook-յան գրառումը։ Parallels ֆիլմի 4-րդ լիամետրաժ Տատիկիս վարսերը կինոնախագիծը ստացել է համատեղ արտադրության պոտենցիալ ունեցող Եվրոպական կինոնախագծերի զարգացման հերթական ծրագրին մասնակցելու հրավեր։ Անցած 2 տարում Հայաստանում, այսպես ասած, կինոքաղաքականություն մշակող եւ իրականացնող կառույցի ազգային կինոկենտրոնի կողմից այս նախագծին հատկացրած աջակցությունը կազմել է 0 լումա։ Փոխարենը տեղյակ են, որ պետական աղբյուրներից աջակցություն են ստացել ազգությամբ թուրք, գերմանաբնակ մի ռեժիսոր, Իրանի մի քաղաքացի, Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, Ֆրանսիայի քաղաքացի։ Ես չգիտեմ, արդյոք սա պետական քաղաքականության դրսևորում է, թե թուրիմացության հետևանք եւ ում հանճարեղ մտքի արգասիքն է օտարերկրյա քաղաքացիների միջոցով զարգացնել ազգային կինոմատոգրաֆը։ Տատիկիս վարսերը ֆիլմը, որի մասին ինֆորմացիան անցած տարվանից կա, եւ ֆիլմը անցել է բավական երկար ճանապարհ զարգացման, եւ էլի անցած տարի ասացին, որ ֆինանսավորում չի կարող լինի, որովհետեւ 15 թիվը հատուկ թիվ է եւ հիմնականում ցեղասպանության մասին ֆիլմեր են ֆինանսավորելու, որոնք էլի չտեսան էկրանին, բայց հույս ունեմ, որ երևի ինչ որ պահի դուրս կգան էկրան։ Ու խոսակցություն կա, որ մյուս տարի կֆինանսավորվի։ Էլի հարցը, ինչի մյուս տարի ոչ այս տարի, քանի որ արդեն ֆիլմը միջազգային զարգացման մեծ էտապ է անցել։ Հուբերտ Բալսի հիմնադրամի նախնական ընտրությունն է անցել, դա չափազանց բարդ մրցույթ է, միջազգային Հուբերտ Բալսի հիմնադրամի մրցույթը։ Իսկ մենք այնտեղ նախնական ընտրությունը անցել ենք, եւ եթե մեր երկրից չունենանք ֆինանսավորում, առանց չենք գնա։ Մենք որևէ աջակցություն պետական աղբյուրներից չենք ստացել։ Ու ես ուզում եմ հարց տամ ձեր միջոցով, շնորհակալություն եմ նրանց համար, ինչ էլ ինչ պետք է անի տեղի կինոընկերությունը պետության գումարներից օգտվելու համար։ Ինքը դեռ չի հանձնել իր վերջին ֆիլմը, որը մենք ֆինանսավորել ենք որպեսի հաջորդը, որպես ռեժիսոր ինքը պիտի որ չունենա ոչ մի բոկ, այլ ընդհակառակը պիտի շնորհակալ լինի։ Որպես պրոդյուսեր է ինքը նեղացած, որ Մարինե Զաքարյանի ֆիլմը մենք չենք ֆինանսավորել, երկրորդ ֆիլմի դեր։ Առաջ ֆիլմը ֆինանսավորել ենք, հետո ինքը չներկայացրեց այդ ֆիլմը, հետո ուշ եկավ, ուզեց ներկայացնի, ես ասացի ոչինչ, լավ, ներկայացրեք մյուս տարվա համար։ Մարինե Զաքարյանի «Տատիկիս վարսերը» ֆիլմը 2005 թվականին հիմնադրված Parallels Film կինոընկերության 4-րդ լիամետրաժ կինոնախագիծն է։ Խճճված զուգահեռներ, կիսալուսնի ծովածոց եւ լուսավոր շրջան ֆիլմերից հետո։ Ֆիլմը 1900-ականներին Հայաստանի գյուղերից մեկում տեղի ունեցած մի ընտանիքի պատմություն է, էպիկական դրամա, որի գործողությունները ձգվում են մոտ 3 տասնամյակ։ Ֆիլմի հիմքում ռեժիսորի տատիկի հուշերն են։ Ֆիլմը համատեղ արտադրություն է Բուլղարիայի եւ Ռումինիայի հետ։ Էկրաններ կբարձրանա 2017 թվականին։
չի կարելի սեփական արտադրողին նսեմացնել, խեղտել, դեմ տալ, ինչ-որ մի հատ անկյուն տանել եւ նույն ժամանակ ֆինանսավորել միջազգային օտարերկրյա քաղաքացիների ֆիլմերը։ Այդպես չեն զարգացնում կինոարտադրությունը, այդպես մենք զարգացում չենք ունենա։ Խնդիրը այն չի, որ մենք պայքարում ենք պետական կառույցի դեմ կամ պետության դեմ, չգիտեմ ինչ, այդ պետությունը եւ մեր պետության հիմնած պետական կառույցը ազգային կինոկենտրոնը մեր միակ շանսն է այս բարդ պատմական շրջանում, երբ որ ահավոր անկում է կինոարտադրության մեջ եւ կինոյի որակի մեջ, մեր միակ հույսն է շարունակելու կինոյով զբաղվել։ Ամեն տարի հայտ լրացրած տասնյակ ֆիլմերից ֆինանսավորվում են մի քանիսը։ Ֆիլմի հետագա ճանապարհը փառատոնային դիստրիբյուտորական հաջողությունները պիտի հարթեն պրոդյուսերները։ Կինոկենտրոնի նախաձեռնությամբ կանի հեղինակավոր կինոփառատոնի շրջանակներում ամեն տարի կազմակերպվող հայկական տաղավարում հայ ռեժիսորները հնարավորություն են ունենում ձեռք բերել օտարերկրյա համագործակցություն։ Դամը շատերը այնտեղ գտնում են ֆինանսավորման աղբյուրներ, որտեղ մենք շատ չնչին մասնակցենք ֆինանսավորում բոլոր ֆիլմերը հիմա, որ նայեք մեր միջոցով որ գնում է, մենք ընդամենը աջակցում ենք, իրենք ֆինանսավորման ուրիշ աղբյուրներ ունեն, գտնում են, գալիս են կան ներկայացում են պրոյեկտները, այնտեղ են գտնում, այստեղ դիմում են, ֆոնդերին են դիմում, մենք օգնում ենք մեր առաքելությունը ավելի շատ ոչ թե ֆինանսավորելն է, ինչքան այդ օգնել, որ նրանք ֆինանսավորման աղբյուրներ գտնեն, ծանոթացնեն տարբեր կառույցների հետ, տարբեր ֆոնդերի հետ, եւ այդ է պատճառը, որ այսօր այսքան շատ ֆիլմեր են նկարահանում։ Բայց կան ռեժիսորներ, որոնք չեն կարողանում, ասենք Սուրեն Բաբայանը չի կարողանում գտնի, Դիանա Կարդումյանը չեն կարողանում, չի ստացվում իրանց մոտ ուրիշ կառույցների հետ կապվել, ներկայացնել իրենց պրոյեկտները կամ չունեն համապատասխան պրոդյուսերներ իրենց կողքին, որոնք զբաղվեն այդ ֆիլմերով։ Ասել եթե քանի կինոբիզնես չէ Հայաստանում, ուրեմն մեծ ներդրումների սպասելն անիմաստ է։ Եթե նույնիսկ ֆիլմը էկրանները բարձրանում որակական լուրջ թերություններով, դա դեռ դժվարությունների սկիզբն է։ Առաջ են գալիս գովազդի, անհրաժեշտ քանակությամբ սեանսներ ապահովելու, ֆիլմը ներքին գոյություն չունեցող շուկայում իրացնելու, հանդիսատեսին էկրանների առաջ պահելու խնդիրները։ Կա մասսայական կուլտուրա։ Մասսայական կուլտուրա, որը էլի պատշաճ մակարդակի տինի, դա Հոլիվուդյան 99% արտադրանքն է, դա մասսայական կուլտուրա է, ոչ երևի արվեստի նշիպ չկա դա, բայց շատ գրագետ եւ առած գրագետ մարդկանցով։ Այ ոչ թե անգրագետ, ով պատահի, ասենք Պապան Առավիրյան մի հատ քենն, ֆոտո ինքը արդեն ռեժիսորը կամ օպերատոր։ Դրա համար ազգային կինոկենտրոնի դերը ստեղծի, ես իմ համոզմամբ, այդ նիշան դա պետք է լինի, որ նպաստի ազատի արվեստագետին հանդիսատեսի շաքերտավոր դիկտատից։ Տեղական հեռուստաընկերություններն իրենց հերթին իրականացնում են իրենց իսկ որդեգրած քաղաքականությունը։ Նախորդ տարիների համեմատ այսօր ավելացել է նաև տեղական արտադրության հեռուստասերիալների քանակը։ Որակական առումով դարձյալ պետք է դիմել վիճակագրական տվյալներին դիտողականություն ապահովող սերիալների հորիզոնականները որոշելու համար։ Կարելի է ենթադրել, որ ֆիլմերի համեմատ հեռուստասերիալների շուկան ավելի ճկուն է։ Ամփոփելով հայկական կինոյի չլուծվող հիմնախնդիրները, մնում է պարզել, ում համար են նկարվում ֆիլմեր, ով է հայ արդի կինոյի հանդիսատեսը։ Այո, դեգրադացիա բնականաբար կա, բայց ինչի հետ է կապված այդ դեգրադացիան եւ արդյոք դա համընդհանուր process-ի, համաշխարհային process-ի, այլ զուտ հայկական process-ը։ Այսինքն Հայաստանը դիտարկել, ասենց փոկված համաշխարհային մշակութային process-երից, դա նշանակում է ուղղակի չհասկանալ, ինչի մասին ենք խոսում եւ խորքային problem-ը չհասկանալ։ Մենք չենք կարող դիտարկել, մենք այսօր ապրում ենք massական կուլտուրայի դարաշրջանում, ասենց ասեմ, massական կուլտուրայի։ Մենք այսօր ապրում ենք դեգրադացված եւ պրիմիտիվ հանդիսատեսը, որը գալիս է պոպկորն ուտելու։ Այս ազգությունը չեմ ասում։ Հայկական կինոշուկայի սահմանափակվածությունը ամենամեծ խնդիրն է, փոքր շուկա է, որպես այդպեսին շուկա էլ չի, որովհետեւ կա շատ սահմանափակ հանդիսատես, որը տպավորությունը այնպեսին է, որ վերջի շրջանում այնպիսի ֆիլմեր են հրամցրվում մեր հանդիսատեսին, ընդ որում թե հեռուստատեսությամբ հայկական ֆիլմերը, թե այն ֆիլմերը, որոնք ֆինանսավորվում են եւ դուրս են գալիս էկրան, տպավորությունը այնպես է, որ հատուկ նրա համար էլ արվում են, որ վերջի հանդիսատեսին, վերջի նորմալ հանդիսատեսին, կինո հանդիսատեսին իսպար վերացնեն, ու ներկայացվում աուդիովիզուալ մի հատ արտադրանք, որը ոչ մի ընդհանուր բան չունի կինո արվեստի հետ։ Կինոյի մասին օրենքի շուրջ բուրըն քննարկումները նորից բարձրացրին կինոյի ճակատագրով անհանգստացողների ձայնը։ Եթե կա օրենք, բայց չկա այդ օրենքին հետևող, օրենքի իրականացումը համակարգող մարմին, ուրեմն պետք է արդյոք մշակել կինոյի օրենսդրական դաշտը։
Այս հարցը դեռ չունի հստակ պատասխան։ Փոխարենը մենք ունենք ֆիլմերի ստեղծման եւ տարածման օղակների բացակայություն, կինոյի եւ հեռուստատեսության միջև չկարգավորված հարաբերություններ եւ անհատներ, ովքեր նկարահանում են ֆիլմեր, բախվում են բազմաթիվ խնդիրների, բայց կամ քիչ են խոսում, կամ առհասարակ լռում են այս մասին։